Ողջույն, բացառանը եթերում, ձեր հետ Արագազարյանն է եւ ես միանգամից ուզում ձեզ ներկայացնել այսօրվա բացառայի գլխավոր հերոսուհուն, Ինգա Արշակյանն է այսօր եկել Բանարմյան հերոստանգերություն եւ պետք է մասնակցի բացառայի այսօրվա թողարկմանը։ Ես նրան սիրով ողջունում եմ։ Միանգամից առաջ անցնելով ասեմ, որ կարոտել էի, որովհետեւ վաղուց առաջ ենք ունեցել եթերում զրուցել, հանդիպել։ Շատ ուրախ եմ, որ եկել ես։ Շնորհակալ եմ հրավերի համար, Արա ջան, ես նույնպես շատ կարոտել էի եւ քեզ եւ հանդիսատեսին եւ ուրախ եմ այստեղ ներկա գտնվելու համար։ Իմ սերը որպես հայ, որպես լրագրող, որպես հաղորդավար, որպես մարդ անընդհատ ձեր նկատմամբ անթակույց է եղել եւ ես միշտ մեր ցանկացած հարցազրույցից միշտ այսպես անցած սեր է հորդացել, որովհետև իհարկե ես միշտ գնահատել եմ այն գործը, որ դուք եք արել տարիներ շարունակ։ Եվ կարծում եմ յուրաքանչյուր երաշտասեր մարդ կամ ճաշակով մարդ, հայ ու կապչունի թե որտեղ է բնակվում, նկատել է այն տիտանական աշխատանքը, որ դուք եք կատարում, եւ գնահատել է, եւ դրա մասին նաեւ առիթի դեպքում բարձրաձայնել է։ Սակայն վերջին տարիներին դուք չկաք, ու շատ տխուր է համենայն դեպս այն մարդկանց համար, ովքեր ուշի ուշով հետևել են ձեր արվեստի ողջ ընթացքին, երկրպակել են, սիրել են, դուք տվեցիք մի բան, իսկ հիմա դրա կարիքը մենք զգում ենք, ուր եք, ինչու չկաք և ինչ պետք է լինի մեր հետ, մեր ճակատագիրը, ձեզ սիրողների ճակատագիրը։ Նախ շնորհակալ եմ շատ գնահատականի համար, դա անշուշտ պարտավորեցնում է, նման գնահատականը, որպեսզի կարողանաս պահել, որտեվ ստեղծել մի բան է, իսկ պահել է ավելի դժվար։ Այնպիսի մի շրջան եկավ, որ ես ընտանիքս կազմեցի, զավակներ ունեցա, տղա եւ աղջիկ, եւ մենք տեղափոխվեցինք Միացյալ Նահանգներ։ Ես արդեն երկրորդ բալիկով հղի էի, երբ ձայնագրեցինք հրաշալի մի պրոյեկտ, որը նախագծեց և ամբողջովին ղեկավարեց Անուշը, որը ցավոք պատճառով, COVID-ի պատճառով լույս չտեսավ համերգի տեսքով, բայց նա ամբողջովին դա ձայնագրեց մեծ սիմֆոնիկ նվագախմբի հետ միասին։ Կարող եմ ասել, այն հեղափոխական է երաժշտական աշխարհում։ Հուսամ մի վառ պայծառ օր այն լույս կտեսնի և մի փոթորիկ կանի ամբողջ մեր իրականության մեջ։ Ավելի մանրամասն չեմ ուզում բացել, փակագծերը Անուշը ավելի լավ է խոսի դրա մասին։ Դուետ է նախագիծը։ Այո, դուետ է նախագիծը, բայց ես ներկայ եմ եղել ուղղակի որպես կատարող, քանի որ արագ ձայնագրվել եմ եւ մեկնել ենք Միացյալ Նահանգներ, ժամանակ չունեինք։ Այնուհետև այս վարակը ընկավ մեջտեղ եւ դա ցավոք սրտի միայն ձայնասկավառակի վրա կա։ Հուսանք համերգի տեսքով էլ կլինի, իսկ ես արդեն մեծացրեցի փոքրիկներից մեկը 5.5 տարեկան է, մեկը 3 տարեկան է, ամբողջովին նվիրել է ինձ ընտանիքիս, իսկ հիմա կարծում ենք, որ պահը հասունացել է, որ ոչ միայն աշխատենք Անուշի հետ միասին շարունակական, այլ նաև մեր անհատական պրոյեկտները առաջ բերենք, որովհետև շուտ 23 տարի է միասին էինք, եվ էլի միասին կլինենք, ուղղակի շատ ծրագրեր կան, որ կուզենայինք կյանքի կոչել, եւ նա առանձին, եւ ես առանձին։ Երկարվեստում, առասարակ արվեստում, նաեւ թատրոնում դերասանները, երկիչները վախենում են առանձին ինչ-որ դաթարներից, անգամ ամուսնության դեպքում, անգամ առողջական խնդիրների դեպքում, մինչև վերջ այսպես վառվում են բեմի վրա, բայց չեն հեռանում։ Երկարվեստում, իհարկե էստրադային երկարվեստում, անգամ մեկ ամիս դաթար չեն տալիս ծննդաբերելուց հետո, կան շատ դեպքեր, գիտես։ Արդյոք դու չվախեցար, որ կլինի խնդիր, որովհետև ի վերջո սենդափոխություն է լինում, նոր անուններ են գալիս, ի վերջո դաթարը 6 ամսվա մասին չի, մի քանի տարի է։ Իրավացի եք, նման խնդիր կա, այն առկա է, բայց ավելի, եթե նժարին ես դնում, ավելի կարևորեցի ընտանիքը, Անուշն էլ զբաղված էր ձայնագրությամբ և այդ պրոյեկտի կյանքի կոչումով, հիմա կարծում ենք պահը եկավ և հուսանք, որ ամեն ինչ կդասավորվի այնպես, որպեսզի մենք կարողանանք
նորից ելույթներ ունենալ եւ նորից հետաքրքիր պրոյեկտներ ներկայացնել։ Ինչ ես կարծում, հանդիսատեսը պատրաստ է բեմում տեսնել առանձին Ինգա Արշակյան եւ առանձին Անուշ Արշակյան։ Դա ամենամեծ մտավախությունն է, որովհետեւ հանդիսատեսը սովոր է մեզ տեսնել ինչպես մեկ ամբողջություն։ Ինգա Անուշ չեն ասում Ինգա առանց Անուշի, Անուշ չեն ասում առանց Ինգայի։ Եվ հաճախ շփոթում են։ Եվ հաճախ շփոթում են, այո։ Բայց չգիտեմ, միգուցե դա էլ մի նոր փորձություն է։ Միգուցե հանդիսատեսին նաև հետաքրքիր լինի մեզ որպես առանձին էակ արտիստ դիտարկել, լսել, որովհետև մենք մի բան ենք երկուսով, իսկ մենք տարբեր ենք առանձին-առանձին։ Մեկ-մեկ համերգների ժամանակ մենք կատարում ենք սոլո երգեր, եւ դրանով իսկ մի փոքր փորձում ենք պատրաստել համերգներ աշխարհը ինչ որ չափով, բայց անշուշտ մենք յուրաքանչյուրս ունենք մեր նախասիրությունները եւս, բացի այն ազգայինը, որ անում ենք ֆոլկլորը։ Ես այլ ոճեր եմ շատ սիրում, դրա համար կուզենամ օրինակ մի փոքր համերգ լինի, որտեղ ներառված կլինեն իմ սիրելի երգերը։ Մի բան է պատրաստել հանդիսատեսին, մի բան է պատրաստ լինել ինքդ պատրաստ լինես։ Այ դուք արդեն զգում եք, պատրաստ եք, հասունացել է այդ պահը, որովհետև կարծում եմ դա շատ կարևոր որոշում է նախ եւ առաջ ձեր համար, որովհետև նախ դուք պետք է անցնեք դրա միջով, դուք պետք է վստահ լինեք, հաստատ լինեք, հետո նոր ներկայանաք հանդիսատեսին ձեր առանձին կարիերայով։ Գիտես, մեկ տարի առաջ, որ հարցադրումը դնեիր, ես կասեի, որ պատրաստ չենք։ Եվ եղել են բազմիցս հրավերներ, եթերների, համերգների, ես ելույթ չէի ունենում առանց Անուշի, Անուշը ելույթ չէր ունենում առանց ինձ այնտեղ Երևանում, բայց հասկացանք, որ ժամանակը գնում է։ Իսկ ինչ է խանգարում, երբ որ մենք միասին լինենք մեկ երկրում, մի տարածաշրջանում, մենք ելույթ կունենանք միասին, եւ չի խանգարում, որպեսզի մենք առանձին մեր սոլո կարիերան սկսենք։ Ես կարծում եմ այդ որոշմանը դուք պետք է գայեք։ Մի քիչ դժվար եկանք։ Բավական ցավոտ։ Հա, որովհետեւ հիմա ես դա չեմ անկալում որպես բաժանում, դա բաժանում չէ, դա ուղղակի ինչպես ծառը ճյուղեր ունի, այնպես էլ մի ճյուղն է մեր, կամ մի քարի այլ կողմն է, որ կուզենանք դա էլ լույս աշխարհ գա Երևան։ Ի վերջո խեղդվում ես, եթե չես աշխատում, քո գործով չես զբաղվում, ինչքան էլ ես նվիրեմ ինձ ընտանիքին, կյանքս չխնայեմ իմ երեխաներին, սկսում ես խեղդվել, պարփակվել եւ կարծես օդը չի հերիքում, ուզում ես անել այն, ինչ արել էիր մինչ այդ, եւ կարծես, որ կամած-կամած սկսեցի շնչել, կյանքի գույները վերադառնում են։ Կարծում եմ մարդ երջանիկ է, երբ այո, ինչ որ մի տեղ բացակա չէ, այլ լի արժեք եւ աշխատանք դես սիրված անում եւ ընտանիքի տես քեզ նվիրում եւ մի խոսքով մի քանի բաներ ինչ որ ես եմ կարեւորում ինձ համար, յուրաքանչյուրի համար արժեքները տարբեր են, չէ՞։ Գիտես, արվեստում շատ կարեւոր է ստեղծել անուն, դժվար է, սակայն շատ կարեւոր է դիմագից եւ անուն եւ լինել յուրահատուկ ու յուրօրինակ։ Դուք ստեղծել եք այդ պատի մեջ, եթե երկարվեստը տեսնենք որպես պատ, դուք ձեր առանձին նիշան ստեղծել եք, ու դուք կաք, անկախ նրանից դուք երգում եք, թե չեք երգում, դա արդեն լավ է, եւ ես կարծում եմ, որ ուղղակի պետք է մի փոքր ակտիվանալ, որպեսզի հանդիսատեսին, նոր հանդիսատեսին, որովհետեւ սերունդ է մեծացել, չէ՞, նոր հանդիսատեսին բերել ու էլի շարունակել զարմացնել, հիացնել, գերել, այն ինչ որ դուք անում եք ու ձեր մոտ ստացվում էր, դա շատ կարևոր է։ Ու շատ կարևոր որոշում եք կայացրել, ես ուրախ եմ, ես ողջունում եմ, ես վստահ եմ, որ իմ նման լիքը-լիքը մարդ կիսում է իմ կարծիքը, տեսակետը, որովհետեւ մարդիկ սպասում էին, մարդիկ հարցնում էին, շատ կարևոր պահ է։ Շնորհակալություն, մեզ էլ են հարցրել եւ դուք նաեւ պետք է պատասխանատվություն կրեք այդ մարդկանց նկատմամբ, որովհետեւ այդ մարդկանց սովորացրել եք այդ արվեստին։ Պետք է շարունակենք այն, ինչ որ սկսել ենք, ի վերջո մենք երբևէ չենք գծագրել, այ ինչպես անենք, որ այդ նիշան գրավենք, ինչպես անենք, որ հետաքրքիր լինենք, ինչպես անենք, ուղղակի եղել ենք այնպեսին, ինչպեսին կանք, եւ պետք է շարունակենք եւ
յուրաքանչյուրս արդեն լինենք ինչպիսին կա եւ հանդիսացած էսին չես խափի եթե լինես անկեղծ եթե բեմը այնպիսի մի վայր է որտեղ մերկանում ես հոգով կարծում եմ որ հանդիսատեսը եթե դու անկեղծ ես եթե բաց ես տեսնում եւ գնահատում հաստատ ես պետք է ընդմիջեմ մեր զրույցը հաշված րոպեներով գովազդային կարճ դադար կլինի առաջիկայում, որ իսկ վերադառնանք, որպեսզի ես հաճույքով շարունակեմ մեր զրույցը։ Վարկաներ բաց արան շարունակում իր ընթացքը, ես հաճույքով շարունակում եմ զրուցել իմ ամենասիրած երգչուհիներից մեկի, Ինգա Արշակյանի հետ, բնականաբար մենք անընդհատ հիշում ենք եւ զրուցում ենք եւ պատմում ենք նաեւ Անուշի մասին, որովհետեւ Անուշը էստեղ է, մեր հետ է, չէ՞, հոգով, սրտով։ Ես ուզում եմ հիշել մի պատմություն, որը կարծում եմ կհիշեն Լոս Անջելեսում ապրող մի փոքր ավակ տարիքի արդեն մարդիկ, մեր հայրենակիցները։ Տարիներ առաջ, երբ եկավ Երկի պետական թատրոնը այստեղ հյուրախաղերի, ես իհարկե գնացի եւ պատիվ ունեի ինձ հերթական անգամ հրավիրել էին եւ ես հիշում եմ առաջին ձեր բեմելը եւ առաջին ծանոթությունը Լոս Անջելեսա հայերի հետ։ Ես հիշում եմ թե ինչպես ընդունեց այստեղ հանդիսատեսը ձեզ։ Ես հիշում եմ, իհարկե շատ լավ անուններ կային, վառ անուններ կային, ամբողջ թատրոններ ներկա։ Սակայն կարծես այդ օրը հանդիսատեսը մոռացավ այն անուններին, ովքեր ելի եմ կրկնում, շատ լավն են, շատ վառ են, շատ գունեղ են, նրանց մեջ կան բազում տաղանդավոր մարդիկ, երկիչներ, եւ համերգը դարձավ ձեր մասին։ Եվ համերգից հետո բոլորը խոսում էին ձեր մասին։ Եվ ես հիշում եմ, որ համերգի պրոդյուսերը հրավիրող կողմը միանգամից հասկացավ, որ պետք է արագ ու ճիշտ որոշում կայացնել եւ առանձին մենա համերգով հրավիրել քույրերին Լոս Անջելես։ Հետո եղավ այն, ինչ եղավ, եղան sold out բազում համերգները։ Ես այսօր ընկերիցս մեկի հետ խոսում եմ եւ պատմեցի ես պատմությունը։ Ու մենք գիտես ինչ սկսեցինք ինչի մասին սկսեցինք խոսել, ոչ թե ձեր մասին, ոչ թե ճիշտ երկարվեստի մասին։ Սկսեցինք խոսել այն թեմայի շուրջ, որ բա ինչ եղավ այդ հանդիսատեսը։ Բա ուր է այդ հանդիսատեսը։ Բա ինչու էլ չի պահանջում կամ չի ուզում այն երկարվեստը, որը դուք եք ներկայացնում, թե չեն տալիս, թե դուք չեք տալիս։ Ու մենք չկարողացանք այդպես էլ հասկանանք, թե ով է մեղավոր, մեղավոր է հանդիսատեսը, թե մեղավոր եք դուք, որ չկաք, որ միգուցե չեք տալիս այն, ինչին պատրաստ են իրենք ու օրեր շարունակ կարող են։ Ես մարդիկ գիտեմ, որ 1-2 անգամ եկել են ձեր համերգների։ Այո, այո։ Իրականում 3 համերգ եղավ, այնինչ նախապատրաստված էր ընդամենը 1-ը եւ 1-ի գովազդն էր։ Ես շատ լավ հիշում եմ։ Այո, այնուհետեւ քանի որ հանդիսատեսը դրսում էր մնում եւ տոմսերը տոմս չէին կարողանում գտնել, կազմակերպիչները եւ երկրորդը դրեցին եւ երրորդը դրեցին եւ յուրաքանչյուր համերգ համ պատրաստից մենք նույնիսկ հյուրանոցում Անուշի հետ տեղում մտածում էինք եւ որոշում էինք, որ օրինակ սա զատիկ է գալիս, կարելի է հոգեվոր երգեր էլ ներառել, ինչ որ այդ տոնի հետ կապված որոշ երգեր։ Երկրորդ համերգում Երևանին նվիրված նույնիսկ Խախվերդյանի երգերից երգեցինք։ Փորձում ենք ամեն անգամ փոփոխել ծրագիրը, նմանատիպ երկրորդ բաժինը։ Իսկ հանդիսատեսը կարծում եմ, չգիտես ինչու միգուցե փակվել է իր տներում, եւ լսում է այն, ինչ ուզում է լսել, որովհետեւ հիմա on-line դիտում գտնում ես այն, ինչ ուզում ես։ Ցավոք սրտի հանդիսատեսը սկսել է դահլիճ համերգների չգնալ, ավելի շատ աշխատում են եւ ժամանակ չունեն երևի թե հատկացնելու նման միջոցառումներին եւ երեխաները եւ մեծերը ամբողջ օրը գադջետների առաջ են։ Հա, բայց համերգի ժամանակ շատ մարդիկ մոտեցան, որոնք ասացին, որ մենք առհասարակ չենք գնում համերգների, նույնիսկ 2002 թվականին էր, 2002 թվին։ Բայց որ իմացանք դուք եք, մի երկու հաղորդման ներկա եղանք եւ շատ ջերմ կարծիքներ լսեցինք, որոշեցինք, որ պետք է գանք եւ չենք փոշմանել։ Հիմա այդ նույն մարդիկ երևի էլի չեն գնում համերգների։ Ցավում եմ, բայց հուսամ, որ նրանք կգտնեն իրենց արտիստին։
որ այդ արտիստը հնարավորություն կունենա իսկապես մեծ համերգների։ Իրականում չէ, որ այնիչ կոմերցիոն է, դա չի նշանակում, որ լավ է։ Իրականում արվեստը ցավոք սրտի միշտ գրեթե միշտ եղել է չգնահատված ֆինանսական առումով։ Բայց այս ժամանակի ընթացքում կոմերցիոն այդքան էլ վատ բան չի, չէ՞։ Նույն այսօր բեմադրվում են անգամ հայտնի դասական կոմպոզիտորների գրած օպերաներ, սակայն այնտեղ ինչ որ կոմերցիոն տարեր են ներգրավում, փորձում են ինչ որ կերպ ռոպագանդել, ներկայացնել, որպեսզի չմոռացվի դա։ Անգամ հայտնի օպերային երգիչներ հանդես են գալիս առանձին կատարումներով, նաև էստրադային, եւ այդտեղ եւս ներգրավում է կոմերցիա։ Այնպես որ ես կարծում եմ, որ դա վատ բան չի։ Չափ ու սահման ունի։ Օրինակ ինձ համար անընդունելի է, երբ Փարիզում օպերա է բեմադրվում եւ որպեսի այն կոմերցիոն լինի, արտիստը դուրս է գալիս մերկ։ Կիսով չափ։ Ես չեմ եկել տեսնելու Մարմինը, ես եկել եմ հոգին տեսնելու, ես եկել եմ ձայնը լսելու, պարը, արվեստը լսելու, իսկ Մարմինի մեջ դա էլ կոմերցիա է, չէ՞, եւ նրա հենց դրանով ֆլայերներ են պատրաստում եւ տարածում են, այ տեսեք այս հայտնի երգչուհին Լեովին կմերկանա ձեր առաջ, եւ դրանով տոմս վաճառեն։ Դե աղմուկ է պետք։ Աղմուկ է, բայց միգուցե չկա այլ տարբերակ հանդիսատեսին վերելու դահլիճ։ Լավ, դա էլ մեր կացանք, համարենք աղմուկ է։ Էլ ինչ աղմուկ կանեք, էլ ինչ կհորինեք։ Ինձ համար մի քիչ այդ սուտ աշխարհ է։ Ի վերջո դա արժեք չի ներկայացնում։ Ինչ համար։ Խոսեցին կոմերցիայից, հիշեցի, որ դուք ձեր ստեղծագործական ճանապարհի մի հատվածում համագործակցել եք հայկական ներկայիս իրականության ամենակոմերցիոն պրոդյուսերներից մեկի Գրիգոր Նազարյանի հետ, եւ այնուամենայնիվ դուք չշեղվեցիք, չփորձեցիք ինչ որ այլ տարեր, գույներ, երանգներ բերել ձեր երկարվեստ։ Գրիգորը կոմերցիոն է, կոմերցիոն է, բայց նա գնահատում է արվեստը, նա գնահատում է, նա թեթև ուղղություն էր տալիս միշտ։ Մենք աշխատեցինք երկու տարի։ Բայց նա ուտում զգում է, ինչը կվաճառվի, ինչը չի վաճառվի, նա հաստատ 100%-ով իր գործի պրոֆեսիոնալ է։ Նա միշտ է պետք գտնել ուղակի։ Այնինչ դուք անում եք վաճառվող է, ուղակի շուկան է պետք գտնել։ Եվ կար այդ շուկան, եւ 2002 թվականից հետո մենք աշխատեցինք Գրիգորի հետ, Նազարյան, եւ շատ հետաքրքիր ձայնասկավառակ թողարկեցինք միասին, համերգներ ունեցանք տարբեր երկրներում։ Այնուհետև աշխատեցինք Շարմ ընկերության հետ, կրկին բեղմնավոր տարիներ էին, բազմաթիվ գրեթե երկիր չի մնացել, որտեղ հայ համայնք կա, մենք այցելած չլինենք, շատ ջերմ հիշողություններ կան։ Կոմերցիան աշխատում է, բայց մենք մեզ չդավաճանեցինք մեր սկզբունքներին։ Մենք անում էինք ինչ որ չափով կոմերցիոն, բայց դա այն կոմերցիան չի, որը ես չեմ կարող հանդուրժել։ Մենք անում ենք այն, ինչը մեզ դուր էր գալիս, եւ անում ենք այն, ինչ որ անուշներ ստեղծում նաեւ։ Ոչ կոմերցիոն եւ մի փոքր կոմերցիոն ավելի, որ միասին միախառնվում է, ավելի դյուրամարս է դառնում հանդիսատեսի համար, ավելի ընդունելի է դառնում։ Ի վերջո, եթե նոր ուտեստես փորձում ես, քո քիմքին ծանոթ չէ, մի քիչ դժվարությամբ է սովորում դրան։ Նույն չինական ուտեստները, խոհանոցը, իրականը ուրիշ է Չինաստանում, չես կարող փորձել, չէ՞։ Իսկ այստեղ քիմքի համար է հարմարեցված։ Այնուհետև երաժշտության մեջ կարելի հարմարեցնել մի փոքր քիմքին եւ իրականը անել զուտ ֆոլկլորը էլ։ Չփախնելով իրականից։ Չփախնել, չէ, չփախնելով իրականից։ Մնալով անդավաճան, ինչ որ եւ դա անում էր Անուշը։ Ես չգիտեմ, դու լսել ես թե ոչ, ես ուզում եմ այս պատմության հետ էլ կիսվել քեզ հետ եւ քննարկենք միասին։ Կա տեսակետ, որ ինձ ազնիվ եմ մինչև վերջ, եւ ասեմ, որ ինձ օրինակ ասել են, եղել են նման խոսակցություններ, որ դե Ինգա Անուշ Արշակյանները լավ նախագիծ էին, այսինքն նախագիծ էին, որը ստեղծված էր եւ ղեկավարվում էր ընկերության կողմից դեպի դեպքում Շարմի, եւ նրանք չկան, որովհետեւ չկա նախագիծը, այսինքն նախագիծը դադարել է գոյություն ունենալուց, եւ այդ շարժիչ ուժը պրոդյուսերական կենտրոններ, որը այսօր չկա կամ միասին չեն համագործակցում։ Այ ի՞նչ կարծիք ունես, դու ժպտում ես, իհարկե ես էլ եմ ժպտում, որովհետեւ ես գիտեմ, որ հիմքում երկճույներ են, բայց կա այս տեսակետը ժողովրդի մոտ։ Ինգա Անուշը միջև Շարմնել են եղել։
եւ շարմից հետո չդադարեցին բնականաբար ստեղծագործել, թեկուզ եւ իրենց բնակարանում, բայց դա չի նշանակում, որ չեն ստեղծվում արվեստի գործեր, եւ չի նշանակում, որ մենք չկանք անշուշտ։ Ուղղակի ընկերությունը թույլ է տալիս այդ տարածմանը։ Անշուշտ մեծ, շատ մեծ թիմ էր աշխատում բավական, եւ պրոֆեսիոնալների թիմ էր աշխատում, եւ մենք շատ լավ հիշողություններ ունենք մեր համագործակցությունից նույնպես։ Ուղղակի ինչ ունի սկիզբ, այն ունի նաեւ վերջ։ Ժամանակը եկել էր բաժանման, ի վերջո նրանք էլ ուրիշ նախագծեր ունեին, մենք էլ ուրիշ արդեն ծրագրեր ունեինք, որ միգուցե հակասում էինք միմյանց։ Մի խոսքով, ավարտը եկավ, բայց հիմա մենք նոր նախագծեր ենք անում։ Այն նոր քիչ առաջ ասացի, որ Անուշը արդեն մենակ հենց որպես պրոդյուսեր նախագծեց եւ իրագործեց այդ մեծ պրոյեկտը։ Ես իմնեմ նախագծում այստեղ երեխաների հետ կապված փոքրիկ դպրոց եմ բացել եւ աշխատում եմ նրանց հետ։ Իմ մենահամերգն եմ ուզում անել այստեղ։ Տեսնենք, Աստվածն առաջ, կամաց կամաց։ Դու լավ թեմայի, հետաքրքիր թեմայի անցում կատարեցիր, բայց դա բավական ծավալուն հետաքրքիր թեմա է, ես առաջարկում եմ դրան առադառնալ գովազդային փոքր դաթարից հետո։ Սիրով։ Դե ինչ, մնացեք մեզ հետ, անպայման կվերադառնանք։ Բարեկամներ, Ինգա Արշակյանն է այսօրվա Բաց Արայի գլխավոր հերոսուհին, ու մեծագույն հաճույքով շարունակում զրուցել։ Եկանք Լոս Անջելես ներկայի ժամանակներ եւ այսպես հպանցիկ անոնս արեցիր, թե ինչով ես փորձում լցնել օրդ եւ ինչ պլաններ կա, որոնց հետ կապած արդեն լուրջ աշխատանքներ են փաստորեն տարվում եւ միայն գաղափարներ չեն։ Խնդրեմ դրա մասին պատմես եւ նաեւ առանձին Ինգա Արշակյան երգչուհու համերգը երբ տեղի կունենա ի վերջո։ Համերգը նախագծում եմ, որ մինչ տարվա վերջ լինի, կամ Christmas-ին, կամ նոր տարվա հետ կապված մի գուցե փոքր այսպես ընտանեկան միջավայր եմ ուզում ստեղծել, առանց մեծ շոուների, որովհետև այն երկացանկը, որ ներառված է լինելու, այն գաղափարը, որ ներառված է լինելու, հենց դա է ենթադրում։ Իսկ փոքրիկների նախագիծը, ես ամբողջ օրը երեխաների հետ լինելով, մեկ-մեկ մամաները ինձ կհասկանան, տրամադրում էին նրանց փոքրիկ այդ գադջետները, որպեսզի իրենք ինչ-որ մուլտֆիլմ նայեն։ Բնականաբար ես հետևում եմ ինչ դիտեն իրենք, բայց երեխաները մեզանից հիմա շատ ավելի լավ են կողմնահաշվում տիրապետում այդ ամենին։ Ու խորամանկ են։ Այո, եւ խորամանկ են։ Այո, եւ իրենք կարծես այդպես եկել են։ Այդ կոդով են եկել, իրենք շատ լավ հասկանում են որտեղ ինչ, մանավանդ այս տեխնիկայի դարում։ Մի խոսքով, նրանք գտնում են այն, ինչ իրենք են ուզում։ Իսկ դա է սխալ եմ համարում, որովհետև իրենք ներողություն անհասկանալի բաներ են դիտում, որը չի զարգացնում, ոչինչ չի տալիս, հա։ Որոշեցի դա հանել, ջղայնացա մի օր, դրեցի մի դարակ, ասի ոչ մի գադջետ։ Հիմա մենք աշխատելու ենք անել այն, որ դուք մտնեք գադջետի մեջ, այսինքն բոլոր երեխաների հետ աշխատել, հետաքրքիր մյուզիկլային դրվակներ ստեղծել, եթե կովիդի ժամանակ էր, եթե բեմերը փակ են, ուրեմն մենք կնկարենք դա։ Հետաքրքիր կոստյումներով, բնականաբար հետաքրքիր երգեր, կոստյումներ, այդ ամեն ինչը պատրաստել, սովորեցնել պարի հետ միասին, բավական աշխատատար է եւ ժամանակատար է։ Մի տեսահոլովակարեցինք արդեն, նկարահանեցինք երեխաների հետ միասին, հիմա արդեն աշխատում ենք հաջորդ փոքրիկ պրոյեկտներ են, հաջորդ պրոյեկտի վրա։ Նկատի ունեմ ոչ միայն իմ երեխաներն են նկարվել այդ տեսահոլովակում, այլ նաև այլ երեխաներ։ Այսինքն կարելի է ենթադրել, որ դու սկսում ես բանկավարժական նաև գործունեություն եւ պատրաստ ես տաղանդաշատ հետաքրքիր երեխաներին ինչ որ musical club է կոչվում, musical lab, high notes musical club, high բարձր նոտ, high note, եւ high նաեւ անգլերեն բարձր նոտաներ։
Հրաշալի երեխաներ են գալիս, տարիքային սահմանափակում չկա, ամենադժվարը 4 տարեկանների հետ է, որովհետև նրանք եւ 3 տարեկան կար մի երեխա եկավ։ Դժվար է այն առումով, որ նրանք ծրված են, նրանց ուշադրությունը սևեռել մի բանի եւ ստիպել, ոչ թե ստիպել, խնդրել, համոզել, որպեսզի նրանք կրկնեն այն, ինչ որ դու ասում ես, բավական բարդ է։ Բայց նրանք էլ, այսպես ասեմ, չամիչ են, շատ համեղ մի կտոր են ամբողջ օրինակ խմբի մեջ, եթե ամբողջ խումբը երգում է եւ մեկ էլ դուրս է գալիս 3 տարեկան բալիկ, որը իր հրաշալի ձայնով երգում է, բոլորը հալվում են, չես կարող դա անտեսել, դժվար է, բայց աշխատում ենք, այո։ Այդպես, մանկական պրոյեկտը եւ իմ անձնական պրոյեկտը։ Այսինքն դու այսօրվանից արդեն ներկայանում ես, պատրաստ ես հրավիրել քո մոտ երեխաների։ Այո, ես աշխատում եմ արդեն, ես արդեն ունեմ խմբեր։ Շատ լավ, շատ ճիշտ որոշում է, որովհետև որքան էլ որ շատ են երաժշտական դպրոցները, որքան էլ որ շատ են առաջարկողները, այնուամենայնիվ կարծում եմ, որ կգտնվեն շատերը, ովքեր հիշելով, գնահատելով այն ճանապարհը անցած եւ այն երկարվեստը, որ դուք եք ներկայացրել, հաստատ կուզեն, որ ինչ որ մի բան Ինգայից անցնի իրենց բալիկներին։ Շնորհակալություն։ Համենայն դեպս մեզ մոտ այսպես դասի պես չի անցնում, ընկերական միջավայրում է։ Եվ բացի երգեցողությունը ես իրենց սովորեցնում եմ ջազի հիմունքները, ռոքի, հիփ-հոփի, փոփի, բոլոր ոճերը, դասականը, հոգևորը, ժողովրդականը, իրենք բոլոր ոճերի դասական հիմքը պետք է իմանան, որպեսզի իրենց մոտ ճաշակ ձևավորվի։ Այնուհետև արդեն իրենք կարողանան իրենցը ստեղծել եւ ընդդրություն ունենան։ Եվ երաժշտական դրականություն չէ, պատմություն ավելի ճիշտ կլինի։ Հետաքրքիր դրվագներ մեր մեծ ան կոմպոզիտորների, երաժիշտների, երգիչներից, կյանքից դրվագները, պարը, եթե պետք է լինում, բեմական արվեստը, արտիստիզմը, հա, դերասանական վարպետությունը, այդ ամենը կազմավորում է արտիստ տեսակը, փոքրիկ արտիստներ լինեն եւ ոչ միայն երգիչներ, որ կարող են միկրոֆոն վերցնել եւ չիմանան ինչպես իրենց դրսեւորեն բեմի վրա կամ տեսախցիկի առջեւ։ Եվ իրանցել է դա շատ հետաքրքիր։ Իրենք մի նոր աշխարհ կարծես բացահայտ են իրենց համար։ Ձայնագրման ստուդիան է իրենց համար նորություն, ինչպես է իրենք ձայնագրվեցին այստեղ լսվում, եւ պրոֆեսիոնալ ձայնագրման ստուդիա է, եւ պրոֆեսիոնալ նկարահանումներ են արվում։ Միգուցե դա բիզնեսային տեսանկյունից այդքան էլ հարմար չի, ինձ շատաբեր չի։ Հարմար չի։ Բայց անելուս պետք է լավ անես։ Հա, պետք անելուս պետք է լավ անես եւ ինքդ քեզ չխափես ամենայն դեպս։ Եթե ես անում եմ մի բան սիրով, ոչինչ, թող ինձ վնաս լինի, գումարային առումով, բայց ես պետք է լավ անեմ։ Հետո ժամանակի ընթացքում ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Մեծան անգներում մանուան երիտասարդ ծնողները այնքան էլ շատ ժամանակ չեն սիրում տրամադրել երեխաներին, հաճախ շուտ հոգնում են, հաճախ աշխատում են հնարավորինս շատ երեխաներին թողնել երկարօրյա ինչ-որ պարապմունքների, ինչ-որ հատուկ կենտրոններում tutoring, որտեղ իրենք իրենց դասերը կանեն, հնարավորինս ուշտուն կան, տնային աշխատանքի հետ կապված չներղվեն, չներվայնանան, եւ իհարկե դա շատ վատ հետևանքներ է ունենում, որովհետեւ մենք ամենայն դեպս ուրիշ աշխարհում ենք մեծացել եւ կարմի ժամանակ, երբ ծնողը իր ամբողջ կյանքը տրամադրում էր երեխաների ամենատարբեր բազմակողմանի զարգացման, ամենատարբեր խմբակներ եւ այլն եւ այլն։ Իհարկե այստեղ Լոս Անջելեսում կա նաեւ օբյեկտիվ պատճառներ, որովհետեւ մենք միայնակ հանգիստ կարողանում էինք գնալ նույն այդ պիոներ պալատները, ամենատարբեր խմբակներ, իսկ այստեղ անգամ մեկ փողոց հեռավորության վրա գտնվող դպրոցը ծնողը ինքն է տանում երեխային եւ հաճախ չեն վստահում, որպեսզի երեխան դա անի ինքնուրույն։ Իհարկե թեման ունի ամենատարբեր շերտեր, շատ բարդ է, շատ դժվար է, բայց նաեւ շատ լավ է, որ դու որոշել ես լրացնել այդ բացը, որը կա, եւ կարծում եմ շատ ու շատ ծնողներ կցանկանան, որ քեզնից ինչ-որ մի մասնիկ, անգամ եթե երեխան երգչուհի էլ չդառնա կամ երգիչ չդառնա, հաստատ քեզանից ինչ-որ մի բան կանցնի, որը կօգնի, որպեսզի այդ երեխան լավ մարդ կոնե ձևավորվի ու դառնա։ Ուսանք, որ ես իմ ամենալավ լավը կկարողանամ փոխանցեմ իրենց, իմ փորձառությունը, գիտելիքները,
եւ իմ սերը ամենակարևորը, որտեւ ի վերջո այո, ես խոսում եմ ծնողների հետ, շատերը բերում են երեխաներին ոչ թե նպատակ ունեն, որ իրենց երեխան պետք է դառնա արտիստ, երգչուհի, ասում են, որ դա նա կորոշի։ Սա հոբի է, միգուցե կյանքի ընթացքում ինչպես մերն է հոբի։ Մենք նպատակ չենք դրել, որ մեծ բան պետք է բարձրանանք, ավելին ասեմ, հայրս դեմ էր, բայց ստացվեց այնինչ ստացվեց։ Ի վերջո քիչ առաջ ասեցիր, նշեցիր, որ այն ժամանակ ընտանիքը, ծնողները ամբողջովին նվիրում էին, այդպիսին էին եղել իմ ծնողները, Լուսահոգի հայրս եւ մայրս էլ միչեվ հիմա իր կյանքը նվիրաբերում է մեզ, իմ երեխաներին, միգուցե հաջողության գաղտնիքը նաեւ հենց ընտանիքն էր, որովհետեւ մենք մի բռունցք էինք, եւ անշուշտ Աստծո նախախնամությունը։ Այստեղ դժվար է, անշուշտ մենք էլ ենք այս իրականության մեջ ապրում, եւ այդ հեռավորությունները եւ ամբողջ օրը առավոտից աշխատանքը, ի վերջո ծնողն էլ, որպեսզի լավ ծնող լինի, նա էլ պետք է իր համար ժամանակ հատկացնի, չէ՞, իրեն, ինքը իրեն, որպեսզի նյարդայնությունից եւ հոգնածությունից չբաղավի անդադ երեխայի վրա, նա էլ պետք է իր հանգիստ վայելի։ Եթե առավոտից երեկո աշխատում ես, մի հատ էլ գալիս ես, երեխային պետք է հատկացնես, դու ի վերջո սպառվում ես, և էներգիա չի մնում, սեր չի մնում, ոչինչ չի մնում։ Դրա համար միգուցե եւ եթե ճիշտ միջավայրում է երեխան, եթե ճիշտ ձեռքերում է եւ կա շատ սերտ կապ ծնողի հետ, կարող է ստացվել անշուշտ։ Մեր վերջին ընկերական հանդիպումներից մեկի ժամանակ ես իմացա, որ Անուշը Երևանում չի զբաղվում դասավանդմամբ, և շատ տխրեցի, որովհետև երբ իմանում ես, թե ովքեր են դասավանդում արվեստի ամենատարբեր բուհերում, ուղղակի ուզում ես գլուխդ բռնես և փախնես, սակայն ասենք Անուշի նման անհատականությունը, որը վստահ եմ տոննաներով և կիլոմետրերով բան ունի տալու երիտասարդներին, նա չի դասավանդում, ինչու։ Անշուշտ թիմական ուսանողներ, բայց ոչ փոքր տարիքի, արդեն երաժիշտներ, ձևավորված, որոնց պետք է ուղղություն տալ, ինֆորմացիա փոխանցել, որոնք ավելի շուտ կընկալեն, գրեթե պրոֆեսիոնալներ, ինչու՞ չէ, կան նման ուսանողներ իր մոտ, բայց նա ունեցել է մի ժամանակաշրջան, որտեղ դասավանդել է, և իսկ մենք շատ շրջագայում էինք, մեկը մյուսի հետ համատեղել անհնար էր, շրջագայությունը և դասավանդումը ուղղակի ֆիզիկապես ներկա չես լինում։ Դրա համար մի պահ դադարեց, հիմա կարծում եմ նորից վերականգնելու է։ Վերջին անգամ ընդմիջենք մեր զրույցը, որից դու անպայման կվերադառնանք, որպեսզի եզրափակենք այսօրվա թողարկումը Բաց Արայի։ Բարեկամներ, Բաց Արան մոտենում է եզրագծին, և ես հաճույքով այսօր զրուցեցի, ինչպես ամեն անգամ, Ինգա Արշակյան հետ։ Ես հուսով եմ, որ առիթներ կլինի են, և մենք հաճախ կհանդիպենք, մենք Panoramian TV-ին, ես անթաքույց սիրում ենք քեզ, ձեզ, և իհարկե պատրաստ ենք ամենանոր նախագծեր ներկայացնել, լուսաբանել սիրով, որովհետև դուք այնինչ անում եք, անում եք սիրով, և այնինչ անում եք, շատ կարևորում եմ ես ամենայն դեպս։ Ուզում եմ, որ այդ ստեղծագործական ուղին ձեր սկսած լինի հարթ և բեղմնավոր, ինչպես եղել է, որ ձեր մասին խոսելու ժամանակ անցյալով չխոսենք ի վերջո, դա այնքան վատ է, այնքան տխուր է, խոսենք ներկայով, եթե առիթներ լինի, այսպես հիշենք նաև անցյալում տեղի ունեցածները։ Ես ուզում եմ վերջին հատվածում մի փոքր խոսենք որպես լսող, որպես հեռուստադիտող, որպես մարդ, որպես հայ, քո տեսակետները ինձ հետաքրքիր են, քո մոտեցումները, մի փոքր քննարկենք ներկայիս հայկական երկարվեստի վիճակը, ինչ, որովհետև առանձին իմ կարծիքով եղել է վերելքի ժամանակ, եղել է անկման ժամանակ, եղել է լճացման ժամանակ, եղել է ռաբիզի կլանման ժամանակ, եղել է, չգիտեմ, հիմա որևէ չեմ կարողանում ես գնահատականը, ինչ ժամանակներ են հիմա ներկայիս երկարվեստում հայկական։ Նախ ցավոք սրտի ամբողջը ճահճային վիճակում է, թե COVID-ն է պատճառը, թե մարդկանց մտքերն են վերջացել, թե չես հասկանում ինչն է պատճառը, բայց մինչև COVID-ը ինչ որ կարծես ճահիճում մի փոքր լինենք, բայց շատ լավ սերունդ է մեծանում, շատ լավ,
այդ ճահիճում մեկ-մեկ ծաղիկներ են դուրս գալիս, որոնք ցավոք սրտի չեն տեսնում այդ լույսը թունելի վերջում։ Եթե նույնիսկ տաղանդես, ինչ-ին լավ, ինչի անեմ։ Գնամ ավելի լավ է IT ոլորտը ուսումնասիրեմ, որովհետև դա ֆինանսապես ավելի հեռանկարային է։ Եվ շահութաբեր։ Եվ շահութաբեր։ Նույնը այստեղ բնականաբար։ Այստեղ էլ են այդպես մտածում։ Բայց օրինակ այստեղ, եթե լին այս երկրում ես, չգիտեմ, հայերը կամ մեր ոլորտի մարդիկ չեն գտնում այդ ճանապարհը, հոլիվուդյան այդ երազանքը, որ կա, չեն կարողանում դուրս գալ այդ շուկա։ Չէ՞ որ մենք այդքան հրաշալի երաշտական ինֆորմացիա ունենք, այդ գենը կրում ենք, մենք տաղանդավոր ազգ ենք, եւ շախմատում ենք տաղանդավոր եւ բժշկության մեջ ամեն ոլորտը։ Հավանաբար երաշտական մեջ ունենալով եւ կրելով այդ կոդը, այդ գենը, մենք չենք զարգացնում ու չենք ներկայացնում, մենք ներկայացնում ենք մեկ ուրիշ ազգի գեն եւ կոդ եւ պրոպագանդում ենք մեկ ուրիշ երաժշտություն, չէ՞, արդյունքում այդպես է։ Եվ հանդիսատեսն էլ սկսում է պահանջել, սիրել եւ սովորել հենց այդ երաժշտությանը։ Պետք է միշտ ընտրություն տալ հանդիսատեսին։ Այ եթե հնչում է այս ոճի երաժշտությունը, նույն չափ, եթե կապ չունի այս ֆինանսավորվում է այս պրոյեկտը, թե ոչ, նույն չափով խթան հանդիսանալ, ինչ որ մեկը խթան հանդիսանալ, որ այս պրոյեկտն էլ կյանքի գա, որովհետև միայն այդ դեպքում է հանդիսատեսը տեսնում տարբերությունը, իսկ եթե սա շահութաբեր է, սա կոմերցիոն է եւ միայն սա է հնչում, հանդիսատեսը դա էլ լսում է։ Ցավոք սրտի, ամեն ինչ պատտվում է գումարի շուրջ։ Դրա համար փորձում ենք, մենք էլ փորձում ենք եւ այն անել եւ այն անել, բայց չմերժելով, այսինքն հակառակ չգնալով մեր պրինցիպներին։ Մի ամբողջ երկի թատրոն է հավաքվել եւ ձևավորել Լոս Անջելեսում ներկայիս ժամանակակից հայտի անունները։ Եթե առաջ մենք 2000-ականներին ինչ որ միջոցառում էինք կազմակերպում կամ համեր կամ մրցանակաբաշխություն եւ ունեինք խնդիր, որովհետեւ հիմնականում մեր մասնակիցները 90%-ը 95% Հայաստանում են եւ նրանց պետք էր հրավիրել, բերել եւ այլն եւ այլն եւ այլն, ապա այսօր ներկայիս երկարվեստի ամենավառ անունների մի հատ պլեյադա, մի ամբողջ, այսպես աստղաբույլ եկել է եւ խարիսխվել է վերջնականապես, կարծես թե ում հետ խոսում ես, ասում են, որ ոչ, դե վերջնական չի, դե մենք եկել ենք, բայց իհարկե ստում են հիմնականում, որովհետեւ շատ լավ էլ գիտես, որ վերջնական է, շատ լավ էլ գիտես, որ գրին քարտից հետո արդեն դիմելու են քաղաքացիության, շատ լավ էլ գիտես, որ արմատները գցել են, եթե երեխան գնում է այստեղ դպրոց եւ մի քանի տարի երեխան հաճախում է ամերիկյան դպրոց կամ թեկուզ հայկական, բայց ամերիկայում, ես իհարկե չեմ հավատում այդ մեծ վերադարձին։ Ու ձևավորվել է այստեղ աստղային մի ամբողջ համայնք։ Թվում էր, թե գալով դու, ասենք, քո կոլեգաները հայտնի վառ, պայծառ, ամենատարբեր ոճեր ներկայացնող անուններ, պետք է ինչ-որ բան արվեր, այսպես միահամուռ, ինչ-որ բան փոխվեր, բայց որևէ բան չի փոխվում, որևէ բան չի արվում, ի՞նչ է պատճառը։ Միգուցե պետք է կազմակերպիչ, որ այդ ամենը կազմակերպի, բոլորին հավաքի, ինչպես ծաղկեփունջը, այդ ծաղկեփունջը հավաքվի եւ հետաքրքիր ներկայացի, որովհետեւ չեմ կարծում որևէ երկիջ դեմ լինի ինչ որ հետաքրքիր մեծ պրոյեկտի, եթե ինչ որ մի հետաքրքիր համեր կլինի, կարծում եք դեմ մարդ կլինի։ Ես չեմ կարծում, ես օրինակ հաճույքով կմասնակցեմ, եթե հետաքրքիր իսկապես գեղեցիկ գաղափարով համեր կլինի, նախագիծ լինի, կամ բարեգործական որևէ նախագիծ լինի, որ ես իմանամ, որ իմ գործով ինչ որ կարող եմ լավ գործ անել, ինչ որ մեկին բարիք բերել, սիրով կմասնակցեմ։ Դե ինչ, հուսանք, որ նման գաղափարներ կխմորվեն եւ իհարկե իմ համար օրինակ շատ, ես շատ ափսոսում եմ, գիտես, որ մեր երկիչները շատերի վրա ես լուրջ հույսեր եմ ունեցել, շատերի հետ հույսեր եմ կապել, գնահատել եմ աշխատանքները, եկել են եւ մի կողմից էլ չես կարող մեղադրել, որովհետեւ կենցաղը սպանում է, կենցաղը ստիպում է, պարտադրում է, մարդիկ իրենց ուրբաթ-շաբաթ կիրակին անցկացնում են ռեստորաններում, բնականաբար ռեստորաններում էլ բարձր արվեստի մասին խոսել, խոսելն ավելորդ է, չնայած դա եւս կարելի է տանել,
անընդհատ մենք արթարանում ենք, բայց ամեն դեպքում ես կոնկրետ իմ օրինակով, հա, ասեմ, ես 20 տարուց ավել անընդհատ սարսափել եմ հանդիսավարությունից եւ հաստատ այն ժամանակ ես որպես վիրավորանք էի դանդում, երբ ինձ առաջարկում էին, ես նեղվում ու վիրավորվում էի, ասենք ես, Թամադա, բայց վերջերս 1-2 ուրեմն առաջարկ եղավ եւ ես չմերժեցի ու հասկացա, որ չէ, դու կարող ես քո նշաձողը տանել այնտեղ եւ մարդիկ սիրում են, մարդիկ հավանում են այն, ինչ որ դու ես տանում, որովհետեւ այս դեպքում եթե քեզ են առաջարկել, նույնն էլ խրախճանքների կամ քեֆերի ժամանակ, այո, հաստատ քո ներկայությունով դու կզարդարես ու հաստատ չես վնասի, որովհետեւ պետք չի իջնել այդ կլկլը ու այդ վեց հուտը, չգիտեմ, այդ ճղճիմ, այդ վատ, դրանք անում են արդեն, անողները կան, բայց երբ դու քոնն ես տանում, հաստատ ինչ որ կատարսիս է տեղի ունենում, ինչ որ ձև մաքրվում է ու ինչ որ փայլուն, ինչ որ լույս է իջնում նաև այդ օրը, այդ հարսանյաց սրահում, այդ դալիճում, համաձայնես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, իրավացի ես, այո, մենք էլ առաջ, գիտես, շատ-շատ հազվադեպ ենք ելույթ ունեցել հարսանիքներին, բայց հիմա հարսանիքը կարծես մի մեծ բեմադրություն լինի, մի մեծ տոնակատարություն լինի, համերգ լինի, հա, բոլոր գալիս են ոչ թե ուտելու, որովհետև ոչ մեկ ուտելու խնդիր չունի, հա, բոլորը գալիս են ինչ-որ շոու դիտելու, տեսնես ինչ է լինելու, բոլորը շատ գեղեցիկ հագնվում են նախ, ամեն դետալի վրա պատրաստում են, ամեն դետալի վրա ուշադրություն է դարձվում, դա շատ կարևոր է, նաև այդպես համերգներին էին գալիս, չէ, բայց այստեղ նաև բացի այդ տոնը, տոնախմբությունը, իրենց հոգու տոնն է, որովհետև մի ինչ-որ լավ առիթով են հավաքվել, և անշուշտ այդ 6-8-ն էլ իր տեղը ունի և պետք է լինի, հա, բա ինչի տակ պիտի պարենք, բոլորս էլ քեֆ ենք անում 6-8-ի տակ, մենք էլ ունենք երկեր 6-8, ի վերջո 6-8-ը դա ընդամենը չափ է, ոչ ժանր, ոչ թե ժանր, այո, ուղղակի մենք վերեցինք, սարքեցինք ժանրը, այո, ուղղակի շոուն կազմում են երաշտական, օրինակ, պրոդյուսերը այնպես է կազմում, որ կամաց-կամաց է զարգանում, այդ սկզբից մինչև վերջ 6-8 էլ չես կարող լսել, կամաց-կամաց է զարգացնում բացումը, չգիտեմ, արվեստը, այսպիսի երգեր, միգուցե օտար լեզվով երգեր, այնուհետև կամաց-կամաց, նոր վերջում արդեն այդ 6-8-ը, քեֆ, ուրախությունը, կամաց-կամաց, ամեն բան ունի իր տեղը անշուշտ չափի մեջ։ Նիկա ջան, մեզ հատկացած ժամանակը աննկատ անցավ, ես վերջում պետք է իհարկե շնորհակալություն հայտնեմ քեզ, որ եկար ու այս լավ նորություններով կիսվեցիր հենց մեր բացարայի տաղավարում ինձ հետ, ես վստահ եմ, որ շատ ու շատ ձեր արվեստի երկրպագուներ նայեցին այսօրվա մեր զրույցը և նրանք ևս սպասում են առանձին կատարումների, նրանք ևս կարոտել են ձեզ, թե առանձին-առանձին, թե միասին, ես հուսով եմ, որ այդ միասինն էլ անընդհատ կլինի և մենք անընդհատ կհիանանք ձեր դուետ կատարումներով, որին դուք արդեն սովորացրել եք մեզ, և իհարկե հաջողություն եմ քեզ մաղթում ու նաև Անուշին, շատ շնորհակալ եմ, հուսով եմ կնայի մեր զրույցը, ինչ-որ բաներում կհամաձայնի երևի, ինչ-որ բաներում չի համաձայնի, ինչպես միշտ իր բնավորության համաձայն, բայց այնուամենայնիվ սիրում եմ Անուշ ջան քեզ շատ անսահման ու բարևում եմ այստեղից։ Անպայման կփոխանցեմ Անուշին և ձեր բարևները և ջերմ խոսքերը։ Ես շատ շնորհակալ եմ հրավերի համար, ինձ միշտ շատ հաճելի է զրուցել քեզ հետ, լի մարդուներ աշխարհով։ Եթերը դրնում է կարծես 1 րոպե և իսկապես շատ զգացված եմ, ես շնորհակալ եմ ամեն բանի համար։ Շնորհակալություն։ Եվ իհարկե շնորհակալություն հայտնենք վերջում ձեզ, հարգելի հեռուստայատով, որովհետև դուք էիք դիտում, լսում այսօրվա մեր զրույցը, մեզ հատկացած ժամանակը աննկատ անցավ, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ անգամ։